Պետականություն, հայրենիք, ազգ, ժողովուրդ, իբրև դիվանագետ Արթուրն իր մասնագիտական բնութագրերն ուներ այս բառերից յուրաքանչյուրի համար։ Եվ հենց այդ բնութագրերով են այս բառերը մասնագետների աչքում բովանդակություն ստանում ու հասկացություններ դառնում։ Արթուրի պարագայում ընտրած ուղին զուտ մասնագիտություն չէր, Արթուրն անանձնական երազանքներ ուներ, որոնց իրականացման ճանապարհին մասնագիտությունն իբրև գործիք պիտի ծառայեր։ Ուզում էր Հայաստանը ներկայացնել արաբական երկրներում, դեսպան դառնար արաբական երկրներում։ Դեռևս վաղ մանկության տարիներին հայրենիքից հեռու տարբեր մշակույթների հետ հարաբերվելով Արթուրն առանձնահատուկ ընկալում ուներ մարդուն համաշխարային գունապնակից զանազանող, առանձին միավոր դարձնող բազմաթիվ արժեքների հանդեպ։ Եվ դրանցից մեկն իբրև ազգ պետականություն ունենալն ու այդ պետականությունը պահպանելու ճանապարհներով անցնելն էր։ Եթե մի բանը մտքին դրեց, ինչքան ուզում է դժվար լիներ, ինքը դրան կհասներ։ Խաղալիքներ էին, էլ տանկեր էին վայելնի։ Պապայից ուզեց, պապան ասեց, եթե 50 հատ ժիմ արեցիր, պարկած, ես կառնեմ։ Ինքը արեց 100 հատ։ Արթուրը իր շուրջը կատարվող ցանկացած երևույթ դիտարկում ու ընկալում էր համաշխարային իրադարձությունների համայնապատկերում։ Դեռ վաղ մանկության տարիներին որևէ հարցի պատասխանելու համար պիտի կարողանայի ծանրակշիռ փաստեր գտնել, հակառակ դեպքում հաջորդող հարցերի տեղատարափից պրծում չկար։ Իսկ կարծիքը սիրում էր մինչև վերջ տանել, եւ այդ հարցում մենք հաջող վիճում էինք, ես ասում եի Արթուր, դիվանագետը պիտի կարողանա կարծիք փոխել, տեսագետ փոխել, նույնիսկ եթե համաձայն չէ, այլ տեսագետ դարձնել, ինքը ոչ հստակ էր իր դիրքորոշումների մեջ։ Արթուրն այնքան մարդասեր էր։ Մարդն ու մարդկայինը ամենաբարձր արժեքներն են Ավետիսյանների ընտանիքում։ Մարդասիրություն, որ սկիզբ է առնում առաջին հերթին նախ ընտանիքի անդամների, տարեցների ու ծնողների հանդեպ տածած ակնածանք պատկառանքից ու հետո տարածվում հարևան բարեկամների շրջանում։ Եվ հենց դիմացինի հանդեպ անպատճառ ու անտակսերն էր, որ Արթուրին մղել էր մարդկանց ազգերի միջև հարաբերություններն ուսումնասիրելու։ Ուներ որոշակի ձևավորված աշխարհայացք, արժեքային համակարգ, եւ այդ արժեքային համակարգի մեջ առանցքային դերում հայրենիքի գաղափարն էր։ Ինքը սիրում էր ամեն ինչին քննադատաբար մոտենալ, ոչ այնքան քննադատել, քննական մոտեցում ցուցաբերել երևույթների նկատմամբ։ Արթուրը բարձր առաջադիմությամբ ավարտել էր Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, պատրաստվում էր դիմել արևելագիտության ֆակուլտետի արաբագիտության բաժին։ Չնայած արդեն իսկ սկսել էր ուսումնասիրել արաբերեն լեզուն, մինչև անգամ կարողանում էր արաբերենով ամբողջ տեքստեր արտաբերել։ Բայց ահա ինչ որ պահի Արթուրը երկընտրանքի առաջ է կանգնում։ Ծառայել հայրենիքին, եթե ես չծառայեմ, մյուսը չծառայի, մյուսը չծառայի, ծառայողներ ինձանից լավ են, բոլորն է, ինչ որ մեկի երեխային չէ, բոլորն է ծնող ունեն։ Չեր կողմնորոշվում զինվորական դառնալ, թե շարունակել խաղաղ ճանապարհներով դիվանագիտական հարթակներում պայքարել պատմական արդարության վերականգնման համար, ու որոշել էր, որ մինչև մագիստրատուրա դիմելը, մինչև միջազգայնագետի իր գիտելիքներն արևելագիտության մագիստրատուրայում ամրապնդելը, նախ կմեկնի պարտադիր ժամկետային ծառայության, և առավել նպատակային էր համարել պատիվ ունեմ ծրագրով զորակոչվելը։ Ինչը որ չի կարելի անել զենքով, կարելի անել դիվանագիտության շնորհիվ, եւ ինքը անկեղծորեն հավատում էր դրան, եւ մինչեւ վերջ նվիրված էր այդ գաղափարին, եւ ասում էր՝ միակ տարբերակը, որ գտա, դա պատիվ ունեմ ծրագրին դիմելն էր, որպեսզի եւ կարողանայի ուսումս ավարտել, եւ հետո գնամ ծառայեմ եւ վերադառնամ նորից, արդեն ընդգրկվեմ դիվանագետների շարքերը, որպեսզի դրանից հետո նաեւ այդ ճանապարհով կարողանամ օգտակար լինել եւ ծառայել հայրենիքիս։ Մեծագույն պատասխանատվությամբ էր կրում ազգային բանակի համազգեստը, եւ ամեն հակնելուց խորիմաստ ու ինքնագոհ մի ժպիտ էր գցվում դեմքին։ Գիտեր, սազում էր։ Չանցած մի որոշ ժամանակ Արթուրը հրամանատարությանը հայտնել էր, որ պարտադիր ժամկետային ծառայությունն ավարտելուց հետո ցանկություն ունի համալրելու զինված ուժերի սպայակազմի շարքերը։ Ինք էս 10 օրը դիշկեր նեղե, մենք խաբար չենք եղե։ Օրինքը դիշկերում եղե, թեշկետերի մեջ են եղե, մենք չենք իմացել։ Ավաղ 2023 թվականի ապրիլի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը անձնվիրաբար պաշտպանելիս զոհվեցին Մկրտիչ Հարությունյանը, Հերիկ Քոչարյանը, Նարեկ Սարգսյանը և Արթուր Սահակյանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արթուր Սահակյանը թեև չհասցրեց դիվանագիտական հարթակներում
իր երկրի շահերը պաշտպանել, բայց դասակի հրամանատար լեյտենանտ Սահակյանը մարտի դաշտում ընկավ գլուխը բարձր, վստահ ու գոհ, այն խորը համոզմամբ, որ համազգեստն իսկապես իրեն շատ է սազում և որ ինքն այնտեղ է, որտեղ պետք է լիներ։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ